Ուրեմն մի քանի հարցումներ կան, գուզեմ իրարու միացնել։ Առաջին հերթին խունգը որ վարենք, մնացորդը ինչ պետք է ենել, խունգը վարեցինք եւ ցեւոմը ածուխնալ մարեցավ։ Այդ փոշին ինչ պետք է ենել։ Երկրորդ եկեղեցվում մեջ քանի մոմ պետք է վարել։ Երբեմն անցեր կան, իրենց համար գվարեն, իրենց ընտանիքի անդամներուն համար գվարեն, ասիգա իմ դղուս, ասի իմ աղջկաս, այսինքն մեկ մոմ վարելը, երեք մոմ վարելը իմաստ ունի։ Եվ վերջին հարցումը, եկեղեցու մեջ նաև վաճարք է մոմը, ցեղոմը, արդյոք ճիշտ պատկեր է, որովհետև Քրիստոս, կամ ինչպես բացադրել, Քրիստոսի գեցվածքը, երբ խարազանով քշեց, Աստուծո դունեն, վաճարողներուն դուրս, եթե ասիգա ավետարանական խորք ունի, մանավանդ Հովանու ավետարանը գխոսի, երկրորդ գլուխ 13, 14, 15 և 16 համարները, ինչպես եկեղեցու մեջ մոմը որպես վաճարկ ընդունիլ, կամ ոյ մեկ սպասներ, կամ քիրքեր, որ շատ հաճախ մենք կտեսնենք պանգալին վրա։ Նախ ասեմ, որ խունգը, ինչպես կսեի, մերձավոր արևելքի խունգի ձարի խեժերեն է, որ փրումնավետ մշակումի գենթարգվի և եկեղեցու մեջը գործնվի։ Հիմա խունգը ճիշտ է, աղբի մեջ պետ չէ ցկել, այլ ոևէ ծաղի կամ ձարի տակ թափել փոշին ավելի ճիշտ է։ Իսկ քանի մոմ վարելը, անշուշտ բարեպաշտական սովորություն է մոմ վարելը, որուն խորքը նպատակը զոհողության խորհրդանիշ է, քանակը, թիվը, այլ խոսքով իմաստ չունի։ Ես 10 հատ մոմ վարել եմ ընտանիքիս համար, մեկադը հաջողության համար, մեկը չգիտեմ ինչ գաղափարի համար, բայց աղոտք չէ մրած, միտքս ուրիշ տեղ եղած է։ Մոմը մեկ հատ վարե, բայց աղոտքով վարե, անգեղձությամբ վարե, որովհետև առանց աղոտքի մոմը իմաստ չունի։ 10 մոմ վարերես առանց աղոտքի, անոր համար շատ մոմ վարերով մեկը ճշմարիտ հավատացյալ կամ մաքուր քրիստոնյա չլար։ Մյուս կողմեն նաև ուրիշ հարցում մը գա մտքիս մեջը, որ ուրիշին համար մոմ վարելը ճիշտ է, ես ժամանակ չունեմ, հաճիս իմ դեղս մոմ գրնաս վարել։ Հիմա ցեվականորեն գնախնդրվի, որ անցը ինքը կա, որովհետև մեջը վերջավորության զոհողություն կա, ինչս էլ է ժամանակ չունի, մարդը պետք է ժամանակ ստեղծի, բայց ավետարանական խորք ունի նաև իրարու աղոթելը, այսինքն ես քեզի համար պետք է աղոթեմ, դու ինձի համար պետք է աղոթես, ասի Հակոբոս Արաքյալը գսե։ Իսկ վերջինը, որ եկեղեցու մեջը մոմա վաճառությունը արդյոք ճիշտ բան է, հիմա ընդհանրապես արարգողները, մեզ մեղատրողները, եկեղեցու հակառակորդները գլան, մանավանդ աղանդավորական շարժումները, որ ոչ միայն վաճարկի, այլ եկեղեցու գեցվածքին, քրիստոնեական աստվածապանության մեջը կուզեն միշտ շերտել ստեղծել, անձեր, որոնք իսկապես սուտ քրիստոնյա են, անձեր, որոնք եկեղեցու կյանք են, թշկոհ են, հերացած են, եկեղեցին ցևոմը ասիգա գխախտե և Քրիստոսի պատվիրանները, և եկեղեցին ցևոմը արևդուրով գսպավի, ինչպես կլա խարազանով, երբ որ Հիսուս հանեց այս բոլորը։ Ուրեմն, սիրելի ունգընտիրներ, մեկ բան պետք է գիտնալ մարդկային կյանքի մեջը, որ նպատակը շատ կարևոր է։ Եթե երբեք ես եկեղեցու մեջը գումար կուտամ, նյութական հատկացում կուտամ, անիգա արև դուր չէ, անիգա եկեղեցին իր պետքերուն բայձարության համար է, իսկ քալով Քրիստոսի տաճարի մեջ ժամանակաշրջանին, անցեր իրենք իրենց շահուն համար այնտեղը նստած էին և իրենց գործը կկատարեին, ադորամար Քրիստոս թեմ երավ։